Բայց իմ սիրելի հետևորդներ, շնորհակալություն եմ ուզում նախապես, մինչև սկսել հայտնել են մեկնաբանությունների համար, որ դուք գրում եք մանավանդ այն, կարելի ասել, մեր գծագրի համար, որը ձեզ համար է նախատեսված, և ձեր մեկնաբանությունների և փոստերի արդյունքում վստահ եմ, որ մեկ օր մենք կհանդիպենք և կշփվենք, ավելի ակտիվ կարող եք լինել։ Բոլորը գրում են, որ ուզում են իմ տան ամեն տարածքը տեսնել, բայց քանի որ դա մի փոքր անհնար է, որտեղ դա իմ նախագիծը չէ, դա Սուրենի նախագիծն է, բայց համենայն դեպս փորձում եմ ինձ շատ հարազատ մարդկանց հետ հանդիպել, իմ տանը մանավանդ, որ այսօր շփվելու եմ այն մարդու հետ, որը ոչ միայն շատ սիրված և շատ հավեսով երաժիշտ է ինձ համար կոնկրետ, նաև իմ մանկության ընկերներից է, Արմանին հազիվ բռնացրել եմ Հայաստանում Պահլևանյա, Արմ, նենց հավես է, որ քո հետ կարող եմ խոսել են ամեն ինչից, ինչ-որ հնարավոր չի շատ շատերի են հիմա, որովհետև սկսած գրքից վերջացած երաժշտությունից գաղափար չունեմ։ Դու ապա էլի։ Հա, բառից բուն իմաստով եմ ասում, շատ ուրախ եմ, որ եկել ես նորից Հայաստան, որովհետև Մոսկվայում, ինչքան գիտեմ, Կոմեդի Քլաբում էի աշխատում։ Հիմա է, ահա, տեսա շատ բան է կա, որ չգիտեմ, աշխատում ես էլ նաև շատ առանժրովկաներ, երաժշտական… Հա, կզգիք արտիստների հետ, որ… Աշխատում ես։ Հիմա, քանի որ ես մեր ամեն ինչի, որ հավաքվել ենք առողջության նա վերաբերում, իսկ ես գիտեմ փոքրուց, թե քո համար երաժշտությունը ինչ է։ Այդ իմ առողջությունն է։ Այդ եմ ասում։ Ուզում եմ մի քիչ խոսաս քո լսած երաժշտությունից, ոչ թե այն, թե ինչ ես դու անում ուրիշների համար, չէ՞ ես վստահ, որ դու այդ դաչուղես չես անի, տարբերություն շատ շատերի ցավոք սրտի, որ գումարի համար անում են։ Չէ, գումարի համար, այս դեպքում մասնագիտությունը նախ եւ առաջ շնորհակալություն հրավերի համար, ողջույն նաեւ հետևորդներ։ Եվ քո արդե։ Եվ հա, վաղուց էին, դու Մոսկվայում էր, դաժե ուզում էինք, չկարեցանք։ Ինչ էի ասում, մասնագիտությունը նենց բան է, որ մասնագիտությունը պետք է միշտ լինի առաջի պլանում, չպետք է մասնագիտությունը անես փողի համար, եթե անես փողի համար, ինքը դառնա պրոստը բիզնես։ Հիմա ես էլ ինչքան կարող եմ մասնագիտությունս մասնագիտական եմ պահում, ճիշտ է, բիզնես պարտադիր է, փողը պարտադիր է, պետք է գնահատես քո աշխատանքը, եթե չգնահատես, բոլորի համար դառնա դա սովորական երևույթ, որ տենց է պետք լինի։ Իսկ քանի որ մեր ազգից մի մասի մեջ կա այդ առիթավորվելու խասյաթը, ու ոչ միայն մեր ազգից, բոլորի մեջ կա, դրա համար պետք է միշտ համ սուբարդինացիան պետք պահել, համ էլ ես որ առաջի պլանում ոչ թե փողը, ուժի քո ճաշակը։ Հա, իհարկե, չէ, ամեն դեպքում իմ ստուդիայից դուրս եկող ամեն պրոդուկտը ինքը պետք լինի որակով։ Ես որովհետև ես չեմ վերցնում ամեն ինչ, չեմ վերցնում ինչ։ Ես ականատես եմ եղել մի քանի անգամ։ Չեմ վերցնում այն ինչ, որ տալիս են ու ինչ որ պետքա ժողովրդին կամ ինչ որ տենց հանրության համար արում, չէ, առաջ երկրի ես որպես մասնագետ, ինձ եթե դուր չեկամ, ես չեմ անի։ Արմ, ու քո հիմքը եղել է երաժշտական դպրոցը, չէ՞։ Չէ, իմ հիմքը եղել է մաման պապան։ Այդ գիտեմ մաման պապան, մանավանդ գիտեմ, այսինքն ինքը եղել է մաման պապան տատին։ Ահա, ինքը եղել է, բոլորի շատ սիրում եմ, բարևում եմ, որովհետև հարևաններ ենք։ Ինքը եղել է նրանք, իսկ հիմնական ուսումը այդ եղել է դպրոցը, որտեղ սովորել եմ։ Բայց դե իրականում ես չէ, որ դպրոցում շատ լավ եմ սովորել։ Ես հասկացել եմ մի բան, որ դպրոցում պարտադիր չի գերազանցնես, որպեսի հանճարդ և տաղանդդ երևի։ Հա, բայց ասենք հիշում եմ, որ մաման էր ձեռը բռնած, քեզ տանում էր քո երաժշտական ճանապարհով, ինձ տանում է իմ մյուս երաժշտական ճանապարհով, դրա համար անդրադ մենք ոնց էլ հանդիպում ենք։ Այն իսկ դու ինքդ ինչ երաժշտություն ես նախընտրում, և ասենք մարդիկ, ովքեր ես վստահ եմ շատ, որ հիմա շատ ոգևորված քնից արթնանում են, մանավանդ ընտրել են, ինչպես ենք, բարև ձեզ, ընթացքում իհարկե հարցերին կպատասխանենք, դու ինչ ես լսում, երբ որ մենակ ես արդեն չեմ լսում, ես արդեն չեմ կարող լսել, իմ համար արդեն չկա նորություն, էլի, այսինքն չկա նորություն ասելով, ես այն ինչ որ լսել եմ, այն ինչ որ լսում եմ, այդ միշտ լսում եմ, բայց ինչ որ հիմա ամեն օր նոր ինչ որ
տրենդա դուրս գալիս, նոր բանա տարվում մոդայի դերաշտությունը, փոխում է տրենդերը, դե ես էլ ոնց որ մնացածը փորձում եմ ժամանակի հետ, բայց բաներ կա, որ ես հիմա ինչ որ խոսում եմ, խոսում եմ Ռուսաստանի մասշտաբով, Մոսկվայում, քանի որ ընդդեմ հետ եմ ավելի շատ ընդդեմ եմ աշխատում, ընդդեմ արտիստների, ընդդեմ շոու բիզնեսի, այն ինչ որ Ամերիկայում արվել է 20 տարի առաջ, հիմա ընդդեմ այդ մոդա է, այդ տրենդն է, այդ տրենդն է ու շատ վատ է այդ, որովհետև շատ լավ արտիստներ կան, որոնք գալիս են իմ մոտ, ուզում են երկեն պատմում կամ շատ գործիքավորում, ու առաջի բանը որ ասում են, ասում են մեզ շատ որակով բան պետք չի, որ ռուսկի ռադիոն վերցնի։ Այո, այդ էլ է։ Բանակել օրինակներ եք վերցնում ասենք Ռուսաստանի շահամասպերը։ Չէ։ Հիմա նենց անուններ կան հիմա հիմիկվա դրությամբ Ռուսաստանում, որ նայում ես իրանք չկան, բայց իրանց յութուբյան դիտումները 16 միլիոն, 20 միլիոն, իրանք ստադիոններ են հավաքում։ Ստադիոններ են հավաքում։ Ես ուզում եմ նաև բարձրաձայնել այն փաստը, որ սևակի մեծ մասամբ երգերի նո հիմա արանժիրովկան եւ սևակին հիմա ալբոմ արեցին, այսինքն ընթացքում է։ Եվ նույնիսկ այն երգը, որ պիտի ստայգնա Եվրոտեսի, շնորհավորում եմ քեզ նորից, բանավոր արդեն, որովհետև դա կարծում հաղթանակ է յուրաքանչյուր մարդու, որը մասնակից է ինչ որի պրոյեկտում։ Դա երկրորդ անգամ կրեցիր կոպիտ ասա։ Առաջինը Դորյանսի է, բայց ես կրել չեմ, ես Եվրատեսին է կյանքում լուրջ կոնկուրս չեմ համարել, որտեղ ինքը ես ընդեղ եղել եմ, դիտեմ ահավոր պրոֆեսիոնալ աշխատանքներ է տարվում, միայն տեսակ եմ, որ սենց սաղս, այո, ես ճիշտ են աշխատում, բայց դա ծառայում է, նայում ես, այդ ես, չգիտեմ, իմ կարծիքն է, իմ սուբյեկտիվ կարծիքն է, դա երկրների ու պետությունների կոնկուրս է, թե ինչքան է պետությունը քո վրա աշխատում, թե ինչքան է պետությունը պատրաստ քո հաղթանակի համար դնի, այսինքն ամեն Եվրատեսիլյան ամեն ծախս դա պետությունն է տալիս, իսկ քանի որ մեր պետությունը այնքան ծախսեր ունի անելու, այնքան արտաքին բարդեր ունի, չակերտները չբացեմ, ամեն դեպքում Սևակը բացին արից, որ լավ արտիստ է, լավ երաժիշտ է, ինքը իմ շատ լավ ընկերն է, այն ինչ որ անում ենք Սևակի հետ, այդ արդեն մեր հիմնած երաժշտությունն է, որտեղ մենք այդ անում ենք առաջի հերթին, որ մեզ դուր գա, նոր հետո մենք, եթե մեզ դուր եկավ, հանրությանը մենք կտանք ճիշտ հետ, ճիշտ կմատուցենք, իսկ Սևակը այդ առումով կարում է, որովհետև ստեղ չգիտեմ, կուզես պատասխանես թե չէ, Տաթևի կանոնով մի աղջիկ գրել է, որ այդ ասեք, որ Սարոյի երգը ոնց որ լինի, Սևակի երգը, շատ այդ մեր բանի մեջ չի մտնում, իմ ու քո բանը։ Չգիտեմ, ես Սարոյի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, բուկվալ էր հետ եմ Սարոյին տեսել, կարող ասեմ, որ դաժի երգի անունը չգիտեմ, բայց Սարոյի հետ շատ լավ երգա մեզ վերջում թողը, մենակ գիտեմ, որ տեսանողակը կամիում են նկարը, էր դրանից, արդեն ով տեսել է գիտի, ինչ շատ դուրեկավ, ես անձամ Սարոյին դրեք շնորհավորեցի, տենց այդ երգի կապակցան, չեմ լսել, չգիտեմ էդ երգը, բոլոր այն մարդկանց, ովքեր փորձում են նմանացնել, ուզում եմ ասեմ, որ առաջի հերթին ես այն մարդը, որ մի բան լսում եմ, համ իրա օրիգինալը գիտեմ որն է, համ գողացած տարբերակները գիտեմ, այդ նենցա, որ ընդամենը կա 7 նոտա ու ոնց էլ ֆռում ես, 7 նոտ չես, ոնց գնում գալիս ես, մեկ այդ տեղի մեջ ես, բայց ամեն դեպքում նման ա Սարոյի երգին, նման չի, ասեն եթե դաժան նման ա, ես օրինակ հիմա ես Տաթևին ուզենամ հարցնամ, եթե նման ա, ինչ անենք Տաթև ջան, եթե դաժան նման ա, ուզեմ պատասխանի հետ հարցին, որտեղ ես որ լիխի երկեր կա, որոնք իրար նման են, դրա համար նոր խոսում է Ռուսաստանի շոու բիզնեսի մասին, պես ամիջիչ ավելի մասնագիտական, մասնագիտորենքը բացեն ճակերտները, ով կհասկանա, կհասկանա, որտեղ ինքը շատ մասնագիտական է, որոնք գոյությունի ծրագիր։ Հարց ունեք, այդ հարցը ասեք, ասեք։ Տաթևը ասում է, քանի երկի մասին է, լսեք կհամոզվեք։ Հա,
այդ ես խոստանում եմ ուղի միացումից հետո, եթե ուզի Արմանը գլսի, որտեվ ինքը երաժիշտներից է, որ ինքը պիտի ուզի լսի։ Ես ուղացում կա։ Եվ արդեն Եվրատեսիլի թեմայով։ Ձայնային տեմբրներ, հա, հավաքելուց, այսինքն երաժշտությունը հավաքելուց, թե ինչ ձեռներս օգտագործում։ Այսօրվա դրությամբ սաղ ռուսաստանյան շոու բիզնեսը հիմնված է իրենք ձենի վրա։ Այսինքն բոլոր երգերը իրար, եթե երաժշտությունը հանես, երգը հանես, ինքը պրոստա գործիքավորումը ոնց որ նույն բանը, որովհետև օգտագործում են նույն ձենները։ Իսկ այդ նմանությունը ոչ մեկին չի խանգարում, ոչ մեկին չի խանգարում, քանի որ բոլորը մարդը կթել են ձևը, ոնց կարող խապեն առուցան, իսկ դա խապեն է նշանակում, եթե դու անում ես մի բան ու մյուս տրան ու անում, մյուս տրան ու սաղ լսում են, ու այդ ին մոդայ է, ես չեմ համարում, որ դա ճիշտ է, որովհետև եթե դու արդեն անում ես որակով բան, դու սկսում ես մրցել իրանց հետ, անվորակի հետ։ Այսօրվա դրությամբ Հայաստանում ես միշտ ասել եմ, աշխարհի տարբեր երկրներում, Եվրոպայում եղել եմ, մենակ Ամերիկայում չեմ եղել։ Հես աշխատա, չէ՞, հես աշխատա։ Հայաստանի մասշտաբով, Հայաստանի Հանրապետության ամեն մի երաժիշտ, ամեն մի երաժիշտի նվագած, հիմա ընդհանրացնում եմ բոլորին եմ ասում, բայց այն մարդիկ, ովքեր գիտեն, այն մարդկանց, ում հետ ես նվագել եմ, ես նվագում եմ, ու այն մարդկանց, ովքեր իմ ընկերներն են, իմ ու տալիս են լավ երաժշտություն, առանձնահատուկ առանձնացնում եմ իրանց։ Մեր երկրում ամենաթույն մյուզիկն է, որտեղ Մոսկվայից թե մեր ընկերները, իմ երաժշտ ընկերները միշտ գալիս են ստեղ, մեր հետ նվագում են, մերոնց հետ նվագում են, բերանները բաց են դնում, որտեղ մեր մոտ Մեր մոտ հիմքը մտեսակ լավ ամիշտ դրա։ Շատ չէ, մեր մոտ զգացողություն է լրիվ ուրիշ է։ Օրինակ միշտ նայում ենք, որ ասում ենք սևերը, այո, այս ճիշտ ու մարդիկ տենց են ապրում, այդպես ծնվում են իրանք։ Աստված սևերին ստեղծել է, որ իրանք ջազ երգ են։ Բացի ջազը, չէ, իրանք արվեստը մի հատ ուրիշ կողմի վրա զարգացնում, մի հատ լրիվ ուրիշ կողմ։ Իսկ այսօրվա դրությամբ այն մյուզիքը, ինչ-որ Հայաստանում կլաբերում են նվագվում, Մոսկվայում չկա տեսնում։ Այդտենց մյուզիկ եթե ընդեղ նվագեն, ամեն օր 10-20 անգամ ավելի շատ մարդ կգա կլսի, ընդեղ էլ կա այդ մյուզիկի սողը, ընդեղ էլ կա, ու կան լավաններ, ովքեր լսում են թույն մյուզիկ։ Ես չհասցրեցի լսամ, այդքանը հարց կա, լուստես։ Տաթևը ասում է, կարելի է ստեղծել օրիգինալ երգ ու Եվրատեսիլին համապատասխան, մի քիչ տարբերվող։ Իսկ մի հարց էլ ես տամ, Տաթև ջան, Եվրատեսիլին մի հատ համապատասխան երգ ասա։ Ինչ է նշանակում Եվրատեսիլին համապատասխան երգ։ Եվրատեսիլը դա հարսանիք չի, որ համապատասխան հարկ տվես գնաս, ու Եվրատեսիլը դա ես իմ ինչ չի, որ պետք է համապատասխան երգ տաս։ Էլի կա հարց, մի ոպե։ Գայանն Հարությունյան ասում է, հայերը տաղանդավոր են ապրեն։ Հայերը շատ տաղանդավոր են, աշխարհի ամեն տեղ եմ ասել, աշխարհի ամենատաղանդավոր մարդիկ այդ հայերն են, որովհետև որտեղ ուզում ես նայի, ինչ դեմքեր ունենք մենք, սկսած դե Կոմիտաս չեմ ասում, Արամ Խաչատրյան, որ իր սաղ աշխարհը ճանաչում է, Սպենզարյանին, որ իր սաղ աշխարհը ճանաչում է, ու լիքը տենց Բաբաջանյան, որ իր սաղ աշխարհը արդյունք, Շառլ Ազնավուր, որ իր սաղ աշխարհը ճանաչում, ու էլի տենց, ու հիմա հերթը արդեն այս սերունդինն է, որ այս սերունդը սկսեն ճանաչել ամբողջ աշխարհում, ու եթե այդ Facebook-ի ու Instagram-ների դեմը պարապ նստած այդ փդած դեմքերով, որ սպասում են մեկը մի բան անի, որ հիմար կոմենտ գցեն, ու բայց երբ որ գալիս է պատասխան տալու ժամանակը, ոչ մեկ տնից դուրս չի գալիս պատասխան տալու։ Ես քեզ լիովին հայտարարում եմ։ Ես ժողովուրդ ջան, խնդրում եմ։ Ես վերջին ընթացքում ես անընդհատ այդ ամեն ինչ մեջը լույս ջանասա։ Բարի լույս են մաղթում եւ ասում են դուք էլ եք տաղանդավոր նարջան։ Բայ շնորհակալություն։ Հա, դու շատ տաղանդավոր։ Մերսի շատ։ Մենք իրար տենց անընդհատ ենք երևի մտքում ասում, բայց չէ, իրականում ինձ ասա լույս։ Արմինե Մնացականյան ասում է ողջուն հայեր, բարի օր եմ ցանկանում։
Ձեզ էլ բարի օրենք, մաղթում ու անավանդ արդեն կալիս է ազատ օրերի, հա, ուրբաթ օրը հիմքն է ազատ օր և սկիզբը տալու և երկու շաբթին իհարկե ամբողջ շաբաթը լրացնելու։ Շնորհակալ եմ քեզ Արմ ջան, կարծում եմ սենց ավել ինչ-որ ինֆորմացիա կամ տեղեկություն կամ հասկացողություն, որ մենք պետություն ունենք քեքո գլխավորությամբ լիքը շատ լավ երաժիշտներ։ Բացի լավ երաժիշտներ, մենք ամեն սվերայում ունենք թույն դեմ։ Եվ նաև ուզում եմ հիմա բոլորի մոտ ասես, որ դու արդեն սկսում ես քո առողջ ապրելակերպը։ Ես միշտ առողջ ապրելակերպի կողմնակից եմ, միշտ մարզվել եմ, ուղղակի ես վերջի 10 տարում չեմ մարզվում արդեն։ Ուղղակի ուրեմն այստեղ գրել են առանց տխուր երգերի և նվոցների, իսկ հայրս սիրում ենք անիմաստ երգեր ներկայացնել, այս Սիրուշայի ու Իվետայի երգերը ուրիշ էին, իսկ ծաղալու բան չկար, եթե այդ ասեմ, ես չեմ վիճաբանում, Տաթևն է գրել։ Ես չհասկացա, ինչ եմ գրել, ծաղալու բան չկար, Սիրուշայի ու Իվետայի երգը, մի խոսքով, ես հիվանդակին չեմ վերաբերում Եվրատեսիլին։ Դե ճիշտ ասած կներես մի բան ասեմ, քո առած աշխատանքը և քո կենսագրությունը այնքան բան է արել, որ մի հատ Եվրատեսիլը դա ինձ համար է արդեն արդեն ծաղրի։ Ես խորհուրդ կտամ քեզ, դու մի խորացի, լավ երաժշտություն լսի, շատ լավ երաժշտություն, նույն Սիրուշան ինքը շատ հրաշալի երաժիշտ է, շատ, ես անձամբ Սիրուշայի հետ աշխատել եմ, գիտեմ, ու թե Սիրուշան ինչերի հնարավորություններ ունի։ Պրոստը էլ ինչ-որ էլ եմ կրկնում, արվում է շոու բիզնեսի համար, դա լավի ուրիշ բան է, իսկ էլ ինչ-որ Սիրուշան առանձին ինքը լվիվ ուրիշ տեղի վրա ուրիշ բաներ արում, Իվետայի հետ եմ աշխատել, Իվետանը շատ լավ երաժիշտ, բոլորն էլ լավ երաժիշտներ։ Պրոստը այդ ամենը չդասակարգել, այդ շատ ճիշտ պրոստը։ Մարդկա երկումա ռաբիզ, մարդկա զզվումա ռաբիզից, մարդկա երկումա ռոք, մարդկա զզվումա ռոքից, բայց այդ ամենը չէ պետքի շատ վատ ձևով արտահայտվել, պետքա ուղղակի ով ուզումա լինի, պետքա ընդամենը կանգնել այդ մարդու կողքին, սատարել ու ընդամենը այդքան բան, որովհետև այսօր դրությամբ Հայաստանի Հանրապետության ոնց է ՍՄԻ-ն հայերեն ԶԼՄ-ները իրացից դուս, ես բաց ասում եմ ու ով ուզենա ինձանից պատասխան ուզի, ես պատրաստ եմ ամեն օր, ամեն ժամ, ամեն տեղ պատասխան տամ։ Այնքան հիմար անհում եմ բաներ են դուս տալիս ու չեն էլ մտածում, որ այդ ամեն ինչը հարևան պետություններից նայում են, հարևան պետություններում քննարկվում է այդ ամենը, այդ ամեն ինչ դա, որ ձեր հիմարության պատճառով ձեր ազգի ռեյտինգը գցում է, մի արեք տես բաներ։ Ես այմա ով նայում եմ ես, ես ուղղակի ասում եմ լավ երաժշտություն լսեք, թեթև ապրեք, թույն կինոներ նայեք, մեր երկրից լավ տեղ չկա, մեր մուզիկանտներից լավ մուզիկանտներ չկան, մեր դերասաններից լավ դերասաններ, մենք իշխանը վատ ընդնի, պետք է ասենք մերը ամենալավն է, այդ տենց է ձևը, որովհետև չես կարա, քո տունը, որ ինչ-որ մի բան կատարվում է, դու չես կարա դու զգացես իմ տան մեջ էսի թերի է, շփտի ասես, որ իմ տունը ամենալավն է։ Այսպես թե այնպես հա շատ լրագրողների պատճառով շատ թյուր կարծիքներ են ձևավորվում, բայց դա իհարկե գլոբալ մեծամասնության մասին չի խոսում։ Մերսի քեզ Արմ ջան, ուզում եմ քեզ գործից, հասանուշ ջան, այստեղ կոմենտները կուտակվել են կարդալ։ Էլի չես ասել։ Գարան Ռևազյան ասում է բարևներ Գերմանիայից, միշտ հետևում եմ Նայերային ու շատ եմ սիրում, պարզ մաքուր անկեղծ անձնավորություն։ Արմինեն Մնացականյան, այստեղ իմ ընկերները նույնպես բարևում են Գերմանիայից, հայերի կողմից։ Էլ ասում են Արջան, շնորհակալություն Արմանի մասին, լսել էինք, բայց անձամբ ծանոթ չէինք, ապրես նառս։ Նա հանդիր երաժշտություն է արտադրում, որը իրականում ունի ականջի համար հասանելի է, իսկ դու գիտեք, ես ամեն բան չեմ լսում։ Նատալին ասում է մարդ կա, մարդ էլ կա։ Այո։ Ասում են շատ հաճելի էր, Արմինեն Մնացականյան ասում է այո։ Շնորհակալություն, Արմ ջան, այսքանով եզրափակենք և խորհուրդ եմ տալիս իրականում ուղղակի մտնել և մի փոքր ուսումնասիրել մարդու երաժշտությունից և լսել և ինչու չէ բժշկվել, որովհետև շատ դեպքերում երաժշտությունը շատ չէ, մեծ ամասնության դարերից է եկել, որ երաժշտությունը մարդուն և խորտակում է և հակառակը, կյանքի է կոչում։ Շնորհակալ եմ քո կյանքի կոչված կոչման ուղերձ հնչացրած երաժշտության համար։ Շնորհակալ եմ, լավ է համար։ Ստեսություն, կհանդիպենք վաղը MyCity Dentist Clinic-ում։